Կյանք կոչվող երկար ճանապարհին յուրաքանչյուրն ունի իր ուղեկիցը, ում պետք է ուղղակի հանդիպել։ Իսկ ես արդեն պատրաստ եմ այդ հանդիպմանը։ Այս հոլովակի հայտնվելուց ամիսներ անց Սոս Ջանիբեկյանը ռոմանտիկ ընթրիքի է Սևանում, նկարահանվում է ռեալիթի շոուն։ Ցանկալի փեսացուի համար պայքարելու են 12 աղջիկներ։ Սա նախագիծ է մարդկային զգացմունքների, երևի ամենագլխավոր զգացմունքի սիրո մասին, սա նախագիծ է ընտանիք կազմելու եւ ընտանեկան արժեքների մասին, սա նախագիծ է, թե ինչպես կարող է տղամարդը ընտրել իր կողակցին եւ ինչպես է կինը թույլ տալիս իրեն, որպեսզի լինի ընտրված։ Պրոդյուսերական թիմը ընտրեց Սոսին հաշվի առնելով նրա ճանաչումն ու իր մասնակցությամբ նախորդ նախագծերի հաջողությունը։ Սոսը շատ հետաքրքիր է որպես եւ մարդ եւ դերասան, շատ խորը զգացողություններ ունի, շատ կիրթ է, շատ հետաքրքիր մտածողություն ունի եւ կարողանում է իրավիճակը վերցնել իր ձեռքը։ Սոս Ջանիբեկյանը մասնակցելու որոշումը դժվար է կայացրել, ասում է ռիսկային էր, չի պատկերացնում, թե հայ հանդիսատեսը ինչպես կընդունի ռեալիթի շոուն։ Թե ինչի ես պետքա իր համար գնամ, թե ինչի անձնական կյանքս պետքա հանրային լինի, լավ ինքով, լավ է Սոսնով, որ ես Սոսի համար գնամ, բայց արի ուտես չեմ ուզում կեղծ համեստություն անեմ, բայց ես չէի պատկերացնում, որ ինչ որ մարդիկ, ինչ որ աղջիկներ կգան ու կմասնակցեն, բայց արի ուտես, որ գտնվեցին այդպիսի խիզախներ, անկեղծներ, որոնք առաջին հերթին ես ուզում եմ իրանց տեսնել, ովքեր են իրանք, ծանոթանալ իրանց հետ ու շնորհակալ լինել, երախտապարտ լինել, որ այդ ամեն ինչի հետ մեկտեղ նաև իրանք ունեցան այդ խիզախությունը։ Ռեալիթի շոուի ընթացքում աղջիկները փորձությունների կենթարկվեն, ցույց կտան իրենց տաղանդը, կընդգծեն իրենց առավելությունները։ Նախագծում կլինեն մրցույթներ, էքստրեմալ իրավիճակներ։ Դերասան Սոս Ջանիբեկյանը ասում է, հեռուստաէկրանին կլինի իրական Սոսը։ Լինելու է անկեղծ, կծանոթանա ու կընտրի նախագծի հաղթողին այնպես, ինչպես կյանքում է ընտրություն կատարում։ Փորձում եմ լինել անկեղծ, փորձում եմ դրսևորվել այնպիսին, ինչպիսին կին տղամարդ հարաբերության մեջ ես կլինեի այդպիսին, ցանկացած դրության մեջ անկեղծ եմ, որում որ հայտնվում եմ, մեկ-մեկ պաշտպանվում եմ ցինիզմով, մեկ-մեկ իրոնիայով, մեկ-մեկ հումորով, մեկ-մեկ փիլիսոփայով եմ, մեկ-մեկ վերլուծում եմ, այնպիսին եմ, ինչպիսին ես կյանքում կամ։ Նկարահանումների սկզբից արդեն սկսվել են աղջկական կռիվների նախագծի մասնակիցները երկու խմբի են բաժանվել։ Յուրաքանչյուրն էլ եկել է համոզմամբ, որ ինքն է դառնալու ամենացանկալի փեսացուի ցանկալի հարսնացուն։ Ճիշտ ասած, ես իմ նպատակների մասին չեմ ասում, բայց ակնկալիքներս մեծ են այս պրոյեկտից։ Դերասան Սոս Ջանիբեկյանի հետ ծանոթանալու, թե էկրաններին հայտնվելու եւ հայտնի դառնալու ցանկությունն է աղջիկներին նախագիծ բերել, պարզ կդառնա առաջիկա եթերներին։ Ռուս-ուկրաինական արմատներով Ալեքսանդրան 30 տարեկան է, նկարահանվել է սերիալներում։ Այդքան իշխանել, որ մենք շփվել ենք, ես կարող եմ հստակ ասել, որ արդեն հենց է ստացվել, որ տղամարդը իմ դուրը գալիս է։ Ցանկալի փեսացուն նախագծին մասնակցում է մոդել Անչոկը։ Սիրահարված է արդյոք դերասանին, թե եկել է իր հայտնիությունը ավելացնելու։ Միանշանակ ոչ, ես Սոսին սիրահարված չէի, բայց Սոս այն մարդն է, ում ես ցանկանում եմ բացահայտել։ Ես չգիտեմ նախագծի ընթացքում եւ թե նախագծից հետո ինչ հարաբերություններ կարող են ձևավորվել։ Նախագծի նկարահանումները արվում են Հայաստանի տարբեր մարզերում, ընտրվել են ամենագեղեցիկ վայրերը։ Ցանկալի փեսացուն ու ռեալիթի շոուի վերջին մասերը նկարահանվելու են եվրոպական քաղաքներում։ Ով կդառնա հեռուստանախագծի հաղթողն ու կտիրանա գլխավոր մրցանակին, դերասանի սրտին։ 12 աղջիկները սկսում են պայքարը։ Նախագիծը եթեր է հեռարձակվելու Armenia Premium ալիքով։ Նազելի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։